Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խուշուրդյանը գրում է. Թե բա դուք հայերդ ում եք պետք որ, բայց հենց Պուտլերը տեսավ, որ Հայաստանը գնում է դեպի արևմուտք, մի ոտ ու ձեռը անկել, մի դարավոր բարեկամություն, մի 1 միլիարդ դոլարի ներդրում, մի քծնանք, մի ներողություն, չպետք է խափվենք. Կամ անմիջապես ապահովում է ադրբեջանական զորքերի դուրսբերում մինչև 2021 թվականի մայիսի 12-ի դիրքերը, կամ ռուսական նավն ուղարկում ենք հայտնի հասցեով։ Հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման Արցախյան խնդրի լուծման գործընթացում լարվածություն թույլ չտալու, լարվածության մեղմման, կայունության ապահովման ցանկացած նախաձեռնություն ողջունելի է, անկախ թե այն որ մայրաքաղաքից կլինի։ Այդ աքսիոմատիկ հանգամանքը, սակայն իրական քաղաքականության ռեժիմում հայտնվում է արդեն բարդ գործոնների շրջապտույտում, ենթարկվելով քաղաքական և աշխարհաքաղաքական շահերին և ռազմավարությանը։ Այդ առումով ԱՄՆ Հարավ-Կովկասյան նախաձեռնողական ակտիվությունը լինելով ողջունելի, իր հետ բերում է նաև հարցեր, հաշվի առնելով այն, որ այդ ակտիվությունն ունի նվազագույնը 1 բավականին ակնառու ռազմավարական նպատակ՝ Ռուսաստանի ռեգիոնալ դերի թուլացում, սահմանափակում կամ չեզոքացում։ Երկրորդ նպատակն անկասկած Իրանն է, Իրանի հյուսիսային սահմանում քաղաքական ճնշումը, որի միջոցով Վաշինգտոնը կարող է ակնկալել Թեհրանի ավելի մեղմ քաղաքականություն, միջուկային գործարքի վերականգնման բարդ գործում։ Այդպիսով պարզ է դառնում, որ ամերիկյան ակտիվությունը պարունակում է ռուսական, իրանական կամ ռուս-իրանական հակազդեցության ռիսկ։ Ունեն այդ երկրներն առնվազն հակազդեցության ներուժ։ Այդ հարցը թերևս այս պահին գոնե չի առաջացնում կասկած, հատկապես երբ Կովկասը նրանց համար լինելով կենսական գոտի, խաղը վերածում է այսպես ասած «վաբանկ» տրամաբանության, ինչպես Ուկրաինայում։ Հետևաբար նրանք կամ գնալու են ԱՄՆ-ի հետ պայմանավորվածության, կամ գնալու են միմյանց հետ պայմանավորվածության ԱՄՆ-ի դեմ։ Այդ իրավիճակը բացելու է Թուրքիայի և Ադրբեջանի մանևրի դաշտը, իհարկե իր մեջ պարունակելով նաև նրանց համար երկարաժամկետ ռազմավարական մարտահրավերներ, բայց կարճ և միջնաժամկետ տարածության վրա ավելի շուտ բերելու է հնարավորություններ։ Իսկ դրանք արտահայտվելու են իրավիճակի ապակայունացման և ռազմական շանտաժի գործիքի կիրառման միջոցով։ Հետևաբար կայունությանն ուղղված ցանկացած ակտիվության աքսիոմատիկ ողջունելիության հանդերձ առկա է նաև միանգամայն ռացիոնալ հարցը, թե որքանով են կառավարելի հակազդեցության ռիսկերը և Կովկասը վաբանկ գոտու վերածելու սպառնալիքը, ինչը կնշանակի Կովկասի ուկրաինականացում կամ սիրիականացում, և այստեղ գլխավոր խնդիրն այն է, որ թույլ գոտու կամ օղակի դերում է Հայաստանը բոլոր առումներով, և սա մի իրողություն է, որի երեսին նայել ազգային անվտանգության հրամայական է և նաև ինտենսիվ դիվանագիտական աշխատանքի հրամայական, նույն Միացյալ Նահանգների և հակառակ կողմի Մոսկվայի և նաև Թեհրանի հետ, չմոռանալով իհարկե նաև Անկարան։ Հայաստանի անելիքն այսօր այս քառանկյունում է, իհարկե բացի այն անելիքից, որ կա Հայաստանի և Արցախի տարածքում, ներքին կյանքում համապարփակ դիմադրունականության համար անհրաժեշտ ոլորտային աշխատանքում։ Բայց այստեղ իհարկե արձանագրելով կամքի անհրաժեշտությունն, ամենևին ունենալով հորետեսության տրվելու մտադրություն և նպատակ, այդուհանդերձ պետք է արձանագրենք, որ մեր շուրջ եղած մարտահրավերների վատ սցենարով ծավալման պարագայում Հայաստանը պարզապես չի ունենա դրանց հետևանքին իր թեկուզ ամենամոբիլիզացված ներուժով դիմակայելու հնարավորություն։ Ըստ այդմ գերխնդիրը դիվանագիտական հմտությունն ու նաև կամքն է, որպեսզի հնարավոր լինի ռեգիոնը զերծ պահել ազդեցության և հակազդեցության վատթար ռեակցիայից։ Եվ այստեղ որքան էլ չհնչի տարօրինակ, առանցքային հարցերը պետք է ուղղված լինեն Միացյալ Նահանգներին, որովհետև հարցերն այդպիսի իրավիճակներում պետք է ուղղվեն ուժեղին։ Իսկ ուժեղը նահանգներն են, որոնք ունեն իրավիճակը կառավարելու և նաև հակառակի հնարավորություն, որովհետև Հայաստանի հանրությունը չունի որևէ պատրանք Ռուսաստանից, փոխարենը կարող է ունենալ սպասելիք նահանգներից, որ նահանգները սիրալիր ժպիտով Հայաստանը չեն տանի փորձության հանուն Ռուսաստանի և Իրանի հանդեպ ամերիկյան ռազմավարության լուծումների։ Այդ կարգի հարցակումները լայնամասշտաբ պատերազմի համար տրամադրություններ են շոշափում, նաև միջազգային արձագանքներ հետագա քայլերը պլանավորելու համար։ Եթե մենք ապրենք և աշխատենք այս տրամաբանությամբ, հզորանանք և պատրաստվենք, ապա մենք կկարողանանք կանխել հետագա պատերազմը, իսկ եթե ջայլամի պես գլուխներս հողի տակ մտցնենք և չարերեսվենք իրականության հետ, կկանգնենք աղետի առաջ, շեշտեց Հայրապետյանը։ Հայաստանն օրերս դիմեց ՄԱԿ-ի անվտանգության խորուրդ դիմումի հիման վրա քննարկում եղավ
Եվ հստակ գնահատականներ ու կոչեր հնչեցին շատ երկրների կողմից։ Հայաստանն օգնության համար դիմել էր նաև ՀԱՊԿ-ին, սակայն որևէ օգնություն չեղավ։ Ինչ քաղաքականություն պետք է որդեգրի Հայաստանը ստեղծված իրավիճակում։ Հարցադրմանն անդրադառնալով Տաթև Հայրապետյանն ասաց. Հայաստանը պետք է շարունակի աշխատել բոլոր միջազգային գործընկերների հետ։ Անկախ մեր ունեցած դժգոհություններից, եկեք սթափ գիտակցենք, թե ինչ լծակներ եւ ազդեցություն ունի Ռուսաստանը Հայաստանի վրա։ Պետք է խելամիտ լինել եւ բովանդակային օրակարգեր ձևավորել։ Օրինակ, սերտ աշխատանքի հնարավորություն կա Իրանի եւ Հնդկաստանի հետ, կամ միգուցե ապաշրջափակման կոնցեպտի ներքո կրկին ակտիվացնենք եւ օրակարգ բերենք աբխազական երկաթուղու բացման հարցը։ Դրան զուգահեռ աշխատանք տանենք միջազգային իրավական ատյաններում։ Ադրբեջանը պետք է պատժվի կամ առնվազն վախենա, որ կարող է պատժվել ագրեսիվ պատերազմ սանձազերծելու համար։ Պետք է բոլոր լծակներն օգտագործել, բայց դրան զուգահեռ հզորացնել բանակը եւ խելացի աշխատանք տանել նաեւ լայն հանրության հետ։ Երկու տարի մսխեցին կեղծ խաղաղասիրական թեզերի համակեցության բթացնող քարոզի վրա։ Դրա համար կրկին շոկի մեջ է հայտնվել մեր հանրությունը։ Երբ 2004 թվականին Սաֆարովը կացնահարեց քնած հայ լեյտենանտ Գուրգեն Մարկարյանին, իսկ դրանից հետո Ադրբեջանի ղեկավար Բռնապետ Ալիևը դա արդարացրեց, պարզ էր, որ մեծանալու է սերունդ Ադրբեջանում, ով կհրճվի կին զինծառայողի անդամահատման վիդեոն տեսնելիս։ Մենք արդեն հասնում ենք անդառնալիության կետին եւ սա պետք է կանխարգելվի թե բանակով, թե միջազգային իրավական գործիքակազմով, նշեց ադրբեջանագետը։ Տաթև Հայրապետյանն անդրադառնալով ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի հայաստանյան այցի կարևորությունը հայտարարեց. Ըստ իս շատ կարևոր էր, որ Փելոսին եւ նրան ուղեկցող կոնգրեսականները հստակ շեշտեցին, որ վերջին պատերազմական գործողությունները հրահրվել էին Ադրբեջանի կողմից։ Այս հայտարարություններից անմիջապես հետո Ադրբեջանը արտգործնախարարության մակարդակով հայտարարեց, որ նման անհիմն հայտարարություններն ավելի են մեծացնում լարվածությունը։ Սա կարող ենք դիտարկել որպես սպառնալիք նոր գործողությունների գնալու վերաբերյալ։ Պատահական չեմ համարում, որ դրանից անմիջապես հետո պետք արտուղար Բլինքենը զանգահարեց Ալիևին։ Ամերիկյան կողմի տարածած հաղորդագրության մեջ նշվում էր, որ Բլինքենը կոչ է արել պահպանել հրադադարը, հետ քաշել զորքերը եւ աշխատել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առկա կարևոր խնդիրների լուծման դիվանագիտական ճանապարհով։ Սա դիտարկում են որպես ազդակ Վաշինգտոնից, որպեսզի Բաքուն չգնա նոր էսկալացիայի եւ պահպանի ձեռքբերված հրադադարը։ Նշեմ նաև, որ Փելոսիի այցի վերաբերյալ հայտարարություն էր տարածել նաև Ադրբեջանի Միլի Մեջլիսի խոսնակը, կրկնելով արտգործնախարարության նույն թեզերը։ Ընդհանուր առմամբ կարծում եմ ողջունելի է, որ Վաշինգտոնը փորձում է օգնել զսպելու ադրբեջանական կողմի հետագա ագրեսիվ գործողությունները, բայց ցավոք այդ ամենը ժամանակավոր բնույթ է կրում, քանի դեռ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը Իլհամ Ալիևի գլխավորությամբ միջազգային իրավական մեխանիզմներով չի պատժվել ագրեսիվ պատերազմ սանձազերծելու համար։